Պարոն քաղաքապետ, շատ լավ միտք եք ասում, որ վաղը խորհրդակցություն կանեք եւ այդ հաշմանդամության համար նախատեսված հաշմանդամների համար նախատեսված ավտոկանատեղի հարցով, սակայն ես շատ կուզենայի, որ այդ խորհրդակցության ընթացքում դուք նաեւ քննարկեիք այն խնդիրը, ավտոկանատեղիները շահագործողների մասով, խոսքը վերաբերում է այն տնտեսվարողներին, որոնց մենք տրամադրում ենք, այդ ավտոկանատեղիները եւ այսօր եւս 2 տնտեսվարողի կտրամադրվի։ Պարոն Գալստյան, հարցս հետևյալն է. քանի ուսումնասիրություն եք կատարել, քանի խախտում եք արձանագրել տնտեսվարողների կողմից շահագործվող ավտոկանատեղիներում եւ քանի հոգու մենք զգուշացում ենք տվել եւ նաեւ ինչու ոչ զրկել ենք ավտոկանատեղին շահագործելու համար կոպտագույն խախտումներ անելու պատճառով։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Գալստյան։ Ես անցյալ անգամ ասել եմ, տրանսպորտի վարչությունը պատժող մարմին չի, տեսչություն չի, կներեք վերջացնել։ Ներողություն, պարոն Գալստյան, ես շատ լավ տիրապետում եմ այս թեմային, ես ուղղակի ուզում եմ ասել, մեր լիազորությունների շրջանակում մենք արդյոք ունենք այդ ուսումնասիրությունը, խնդրեմ։ Հիմա մենք ավականում Ես կխնդրեմ Տիկին Արաքելյան, որ հարցը տալիս եք, թող պատասխանի։ Ես հասկացա, որ բարձ հստակ չեղավ հարցից ձևակերպումը նորից։ Այ թեկուզ այդպես, ոչ հստակ պատասխանի, հետո ասենք ինչ եմ ասում, կարծում այդպես ավելի գեղեցիկ կլինի ուղղակի։ Շնորհակալ եմ։ Կներեք, ես այնպիսի տպավորություն է, որ մենք ավականու որոշումով երբ որ տալիս ենք ծառայողական ավտոկանատեղի, մենք ճանապարհային ոստիկանության գործառույթն ու իրավունքն ենք տալիս այդ մարդկանց կազմակերպիչին։ Այդպիսի քավլիցի բան չենք անում այստեղ։ Մենք ինչ ենք անում։ Մենք ծառայողական ավտոկանատեղին տալիս ենք, կազմակերպիչին խնդրում ենք տեղակայի համապատասխան ճանապարհային նշան եւ իրականացնի գծանշում։ Արվում է դա միանշանակ։ Հետևում է քաղաքապետարանի տրանսպորտի վարչությունը, վստահեցնում եմ ձեզ, այո, եւ կարող ենք շրջել բոլոր տեղերը եւ ցուցանակները եւ ճանապարհային նշանները եւ գծանշումները ձեր իսկ ուզած տեղում, ձեր իսկ կողմից տրված ցանկացած տեղ ես ցույց տամ։ Ինչ արվում դրանից հետո, կազմակերպիչն ինչ պետք է անի, չունի նա ոստիկանության գործառույթը, ոչ էլ մենք այստեղ տալիս ենք դա։ Պետք է դրանից հետո կա ճանապարհային նշան, կա գծանշում եւ ճանապարհային ոստիկանությունը իր շրջիկ մեքենաներով իրականացնելով ծառայություն պետք է համապատասխան արձանագրություն կազմի, երբ որ կազմակերպչի կողմից տեղադրված ճանապարհային նշանների կամ գծանշման խախտում է իրականացրել։ Այսինքն կազմակերպիչը չի կարող եւ տրանսպորտի վարչությունը չի կարող իրականացնել այլ գերատեսչության գործիքակազմը կամ գործառույթը։ Ինչ ենք մենք անում, ահա զանգերը եւ վերթեժգծի եւ ընդհանրապես ձեր կողմից բարձրացած քաղաքացիների կողմից եւ ընդհանրապես մենք փոխանցում ենք, որ այստեղ սխալ կայանման ձև են իրականացնում, կա ճանապարհային համապատասխան նշան, կա գծանշում, կազմակերպչի կողմից արված է կահավորումը եւ սխալ կայանում է տեղի ունենում։ Կազմվում են բնականաբար արձանագրություններ, ինչ քանակությամբ որ դուք շեշտեցիք, ինչքան դա երևի ձեզ կասի ճանապարհային ոստիկանությունը։ Վերջ, կարող եմ արձագանքել։ Պարոն Գալստյան, ես չէի ասում ճանապարհային ոստիկանության կողմից արվելիք կամ արվող գործառույթների մասին։ Երբ մենք տրամադրում ենք ավտոկանատեղին, այսօր նմանապես մեր օրակարգում եւ որոշման մեջ ֆիքսված է, չէ, որ 3 ավտոմեքենա հորիզոնական դիրքով կանելու համար։ Խոսքը վերաբերում է մեր անելիքներին։ Այսինքն մեքենան, եթե հորիզոնական չի կայանում, այլ ուղղահայաց է կայանում, այստեղ ճանապարհային ոստիկանությունն է տվել այդ ավտոկանատեղին տվյալ նշված տարբերակով, թե մենք։ Խոսքը չի վերաբերվում ճանապարհային ոստիկանությանը, խնդրում եմ, ես շատ լավ տարբերում եմ մեր գործառույթների շրջանակը եւ ճանապարհային ոստիկանության գործառույթը։ Մեր մասով դուք անցած անգամ նշեցիք, պարոն Գալստյան, որ մենք այո գնում ենք, ուսումնասիրում ենք, երբ որ ավտոմեքենան պետք է կանգնած լինի հորիզոնական ուղղահայացը, մենք որոշակի գործընթաց ենք կատարում։ Քանի հատ ենք արել այդպիսի աշխատանք եւ արդյոք զգուշացվել է կամ ասվել է, որ դուք խախտել եք մեր կողմից ձեզ տրամադրված ավտոկանատեղի պայմանները։ Ճանապարհային ոստիկանությանը խնդրում եմ այստեղ մի խառնեք, շնորհակալություն։ Ասեմ հետեւյալը։ Ես քիչ առաջ կարդացի զեկույցը ձեզ ներկայացվող եւ շեշտեցի արկա է ճանապարհային ոստիկանության դրական եզրակացությունը։ Այսինքն երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքի համաձայն, կարծեմ, եթե չեմ սխալվում, 32-րդ հոդվածն է։ Հստակ սևով սպիտակով գրված է, որ ցանկացած երթևեկության առնչվող պրոյեկտ, նախագիծ, պարտադիր պետք է համաձայնվեցվի ճանապարհային ոստիկանության հետ։ Հետևաբար,
երբ որ մենք տալիս ենք այս կայանատեղին, նա ամբողջությամբ համապատասխանում է գործող նորմերին ու ստանդարտներին եւ համաձայնեցված է ճանապարհային ոստիկանության հետ։ Եվ կազմակերպիչը մեր կողմից եւ ոստիկանության կողմից տրված դրական եզրակացության հիման վրա կազմակերպում է ձեր ասած զուգահեռ այո երթևեկելի մասին տեղակայում է համապատասխան ճանապարհային նշան իրականացում է գծանշում։ Դա մեկ ամսվա ընթացքում հստակ ավականու 93 որոշումն է 2013 թվականի, որ մեկ ամսվա ընթացքում պարտադիր պետք է իրականացնի։ Մենք հետևում ենք մեկ ամսվա ընթացքում իրականացվում է եւ դրանից հետո հսկողությունը արդեն անցնում է երթևեկության նկատմամբ հսկողություն ունեցող մարմնի այս դեպքում ճանապարհային ոստիկանության գործառույթների շրջանակներում։ Որտեւ երթևեկության կազմակերպման արդեն սխեման, թե ամբողջությամբ հաստատվում, փոխանցվում է ոստիկանությանը, նրանք իրականացնում են, սկսում են իրականացնել հսկողություն։ Կա ճանապարհային նշան տեղակայված, որ պետք է զուգահեռ կանգնի։ 3 մեքենայի համար է, թե 5 մեքենայի համար է, այս դեպքում ոստիկանությունը եթե տեսնում է ուղղայացա կանգնել, պետք է իրականացնի իր գործառույթը։ Դե եկեք ուրեմն ավտոկանատեղիների տրամադրումն էլ տանք ճանապարհային ոստիկանությանը, իրենք էլ թող վերահսկեն։ Պարոն Գալստյան, դուք մեր գործառույթները չեք տարբերում ճանապարհային ոստիկանության գործառույթներից, այս սա է ամբողջ խնդիրը։ Մենք ավտոկանատեղիները տրամադրում ենք ու ասում ենք այդ ամբողջը ճանապարհային ոստիկանությունը պետք է վերահսկի։ Հարգելի ավական։ Մենք ուրեմն որևէ գործառույթ չունենք, ոչ, դուք ուղղակի չեք տիրապետում այդ պատասխանը, շնորհակալ։ Հարգելի ավականու անդամ։ Վարչության գործառույթները միակ անգամ եւս շեշտում եմ Երևան.am կայքում տեղակայված է։ Եթե ես ունեմ ոստիկանությանը, ի նկատի ունեմ վարչությունը, գործիքակազմ, հնարավորություն, որ շեղ կանգնած մեքենան պետքա ուղի կանգնի կամ ճիշտ հակառակը եւ ունեմ լծակներ կիրառելու, չեմ իրականացնում։ Քավլիցի, խնդրեմ ասեք, բայց հստակ սևով սպիտակով թելադրված է, թե մենք ինչ ենք անում։ Անում ենք այն, ինչ որ մեզ տրված է մեր կանոնադրության վարչության։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Արաքելյան։ Սա նաև նման է նախորդ մեր խոսակցությանը, որ պարոն Մանրիկյանի հետ էինք զրուցում, եթե մենք գտնում ենք, որ այս գործող օրենքները, գործող կարգավորումները մեզ ձեռք չեն տալիս, մենք այստեղ խնդիր ունենք, ուրեմն պետք է գնանք այդ օրենքների փոփոխությանը։ Սա օրենքների փոփոխություն է, սա մեզ մոտ չի, սա ավականի դաշտում չի։ Եվ կարող եք դուք նախաձեռնել նաև ձեր ֆրակցիայի, ազգային ժողովում ներկայացված ձեր ֆրակցիայի հետ համատեղ ինչ որ մի գործընթաց, որը կբերի այդ լիազորությունները քաղաքին եւ քաղաքը կարող է ավելի մեծ վերահսկողություն ունենալ։ Մենք էլ կմիանանք դրան, խնդիր չկա, բայց այս նախաձեռնությունը կարող է ավականուց գնալ։ Ես ընդհանրապես չեմ ասում, որ ֆրակցիայից, որ ֆրակցիան որ հարմար գտնի, կամ բոլորս միասին։ Եթե մենք գտնում ենք, որ սա պետք է բերել մեր դաշտ, սկսենք բերել մեր դաշտ, բայց դա պետք է անենք օրենքի տեսքով, թղթի տեսքով, որ իրավունք ունենանք։ Մենք չենք կարող մեր լիազորություններից դուրս գալ, որովհետև յուրաքանչյուր քաղաքացի, որը օրենքին քաջ ծանոթ է, կարող է այդ առումով կներեք մեզ համար լուրջ խնդիրներ առաջացնել եւ մենք իրավունք էլ չունենք մեր լիազորությունից դուրս գալ եւ խախտել մեր քաղաքացիների իրավունքները։ Եթե դա մենք նաեւ լուսավորներ ենք տեղադրում, բայց հետո չենք հետևում ով կարմիրի տակ անցավ։ Նույն պրինցիպով Տիկին Արաքելյան, հետարքիր բան եմ ասում, լսեք։ Ձեր հարցին եմ պատասխանում։ Մենք նույն պրինցիպով լուսավորներ ենք տեղադրում, բայց չենք հետևում կարմիրի տակով անցավ, կանաչի տակով անցավ։ Եվ դուք նույն ձև կարող եք ասել, բայց չենք մենք տեղադրում, հենա թող իրանք տեղադրեն, եթե մենք չենք հետևում։ Մենք ենք տեղադրում, փողը մենք ենք ծախսում, իրանք են հետևում։ Այդպես է, մենք էլ պարոն Գալստյանը թմով չի գնում, կանոնում տենա ով կարմիրի տակ անցավ, ով կանաչի տակ անցավ։ Բայց խնդրում եմ նստեք։ Լսում եմ ես ձեզ։ Լավ։ Կանգնած եմ լսում։ Շատ լավ, շնորհակալ։ Բայց այս ամբողջ պատմության մեջ մի հետաքրքիր միտք կարող է ծնվել, որը եթե իհարկե իրավաբանները չասեն, որ այդտեղ ինչ որ խնդիրներ կա, կարող ենք իրականացնել։ Մենք կարող ենք որոշակի են ամենա որ այդ երևացող, այդ խախտողներին հետևել ինչ որ մի ցուցակ ունենալ այդ խախտողների, իրենց զգուշացնել, ես չգիտեմ իրավունք ունենք գրավոր թե ոչ, Եթե իրավունք ունենք գրավոր, եթե ոչ, իրավունք ունենք գրավոր, ընտիր, գրավոր զգուշացնենք, որ գիտեք ինչ կա, դուք խախտում եք, ոստիկանությունը իր գործը կանի, թող անի, բայց մենք մեր մասով զգուշացնենք իրանց գրավոր, 1, 2, չգիտեմ 3 անգամ, այնուհետև մյուս անգամ, պարոն Գալստյան, ունենանք
այս ովքեր բերում են, հա, մեզ այս խնդրանքը, հա, դիմումը ովքեր գրում են, որպեսզի մենք իրենց կայանատեղի տրամադրենք, մենք ներկայացնենք ավականուն, ասենք հարգելի ավականու անդամներ ջան, մեր գործը չի, հա, իրանց տուգանելը, մյուսը, բայց մենք գիտենք, որ այս տնտեսվարողը այսքան անգամ զգուշացվել է, այսքան անգամ խախտել է, այս մի տնտեսվարողը այսքան անգամ է խախտել, այս մեկը չի խախտել, լավն է, պուպուշ է, այս մյուսը ոչ, պուպուշ չի, հա, եւ դուք ըստ դրա կորոշեք տալիս եք, թե ոչ, սա կարծում եմ այն մոդելն է, որը կարող ենք սկսենք աշխատացնել, մինչև, եթե այնուամենայնիվ նախաձեռնություն լինի, թե ձեր կողմից կամ մեկ այլ, հա, ավականու անդամի կողմից կամ ֆրակցիաների, եթե լիազորությունները մենք լայնացնում ենք եւ մեծացնում ենք։ Կարող ենք այս մոդելով բան։ Մենակ խնդրում եմ արագ, Չէ, հա։ ես ուղղակի ձեզ եմ ուզում շարունակել, պարոն քաղաքապետ, այսինքն մենք ունենք այդ մեխանիզմը, ծանուցման մեխանիզմը։ Մենք պետք է դա ուղղակի վաղուց արդեն իսկ օգտագործենք։ Ծանուցում ուղարկելու համար, ես չեմ կարծում, որ մեզ ավականու որոշում է պետք, հասկանում եք, բայց թող ծանուցեն, ասեն, մենք գիտենք, որ դուք խախտում եք, այսինքն եթե մենք 1 տարով կամ 2 տարով տրամադրում ենք ավտոկանադատեղին, վերջ, ձեռքերը լվանում ենք, մեր քաշվում մի կողմ, ասում ենք, դե թող գնա ճանապարհային ոստիկանությունը խնդիրը լուծի, ուրեմն եկեք բարի լինենք, ծանուցենք, եւ ըստ այդ ծանուցման մենք արդեն հասկանանք, ովքեր որ խախտում են, այն տնտեսվարողները, որոնք խախտում են, բերենք նորից ավականունից եւ նրանց զրկենք այդ հնարավորությունից։ Այսքանը։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Արաքելյան, պարոն Գալստյան, ոնց որ այդ Ծանուցման մասով ասեմ, օրինակ մենք ծառայողական ավտոկանատեղ ենք տվել, պարոն քաղաքապետ, եւ 3 նոր 3 իրավական ակտ ես նշեցի, որ կանգնակներ չի կարելի, ինքը իրականացրել է կանգնակներով։ Եվ նախորդ տարվա ավականու կողմից տրված պաշտոնապես հնչեցնում եմ 7 կայանատեղիներ, ծառայողական կայանատեղիների դիմումներ, վարչությունը այդ ծանուցումներով մերժել է, որպես ոչ բարեխիղճ օգտագործող տեղադրել է կանգնակներ, որ իրավունքը չի ունեցել եւ մենք ասել ենք դուք բարեխիղճ չեք օգտագործում 7 հատ մենք 7 թվով 7 կազմակերպության նախորդ տարվա դիմումները մերժե հետ ենք տվել եւ չենք ընդունել։ Հա, Տիկին Արաքելյան ջան, փաստացի ինչա դուրս գալիս, որ վարչությունը այն տնտեսվարողներին, ովքեր բարբերաբար ես կարծում եմ ամենա այդպես շատ խախտողների մասն է խոսքը, հա, որովհետեւ ոնց էլ լինի, այդ խախտումը լինելու է, բայց մի բան ասեմ ձեզ, կներեք, սա էլ է հետարքիր, որ չէ որ կարա յուրաքանչյուր այլ քաղաքացի գա, սխալ կայանի, գնա իր գործերով, իսկ մենք դրա համար սկսենք պատժել այդ կայանատեղին հա տրամադրված ընկերությանը։ Սա էլ է պետք է հաշվի առնել։ Ինքը կոնտրոլ չունի բոլորի վրա, իքո չի կարող Երևանի բոլորի բնակիչներին անընդհատ մեկին կանգնացնի այնտեղ դուրս ասի դու սենց մի կանգնի, այնպես կանգնի, այսինքն սկսի նորից ոստիկանության գործը անել։ Այստեղ մի փոքր դիսբալանսի խնդիր կա, բայց այնուամենայնիվ տեսեք վարչությունը անկախ արդեն ամեն ինչից ինք իր հերթին մերժում է, չի բերում հասցնում ավականունիստ։ Ինքը արդեն մերժումով ուղարկում է իդ։ Երկու պրինցիպն էլ կա, այսինքն կարող ենք միանգամից մենք մերժենք, էլ չբերենք ավականի, ձեզ ասենք, գիտեք ինչ կա, դուք մերժեք։ Այնա մենք մերժենք, էլ չբերենք այստեղ։ Եվ այստեղ բերենք միայն այն ընկերությունների դիմումները, որը բարեխիղճ է եղել։ Առնվազն փորձել է իր կողմից ամեն ինչ անել, որ բարեխիղճ լինի, որովհետև նորից եմ ասում, բոլոր քաղաքացիների դեմ չեն կարող իրենք պայքարել, այդ լծակները չունեն, ուժը չունեն, գումարը չունեն, չգիտեմ ոնց ասեմ։ Մի փոքր բարդ սիտուացիա է, որ մի տեսակ ճանապարհային ոստիկանության այդ բաց թողումը մենք ուզում ենք մի ձև մեզանով լրացնենք, կփորձենք անենք, բայց կարծում եմ այն էլ իր տեղ ունի։ Շատ շնորհակալ եմ։